Կենտրոն հերոստանգերությունը դռներն է բացում Արցախցի մեր գործընկերների առաջ։ Գեղարվեստական խորհուրդը որոշում է կայացրել հերոստանգերության ընթացիկ եւ սպասվող նախագծերում ներգրավել ինտեգրել Արցախի գիտակրթական, մշակութային եւ լրագրողական շրջանակները ներկայացնող գործիչների մասնագետների։ Ունենալու ենք տարբեր ձևաչափի հաղորդումներ, ծրագրեր, որոնք փորձում ենք իրականացնել հերոստանգերության շրջանակներում, դրանք կարող են լինել եւ մշակութային, եւ կրթական, եւ գիտական, բոլոր այն ձևաչափերով, ինչով որ կարողանա աջակցել կենտրոն հերոստանգերությունը, մենք պատրաստ ենք համագործակցության, մեր դռները բաց են մեր գործընկերների համար եւ փորձում ենք իհարկե ամեն ինչ անել, որպեսզի մեր հայրենակիցները այստեղ ինտեգրվեն, կարողանան հատկապես մասնագիտական առումով ունենալու իրենց գործառույթները, հնարավորություն ունենալու իրականացնելու իրենց գործառույթները։ Այս որոշումը պայմանավորված է Արցախի մշակութային եւ հոգեվոր հարուստ ժառանգության պահպանման, ստեղծագործող խմբերի եւ անհատների գործունեությունը լայն լսարանին ներկայացնելու անհրաժեշտությամբ։ Այս բարդ փուլում չափազանց կարեւոր է խրախուսել արցախյան շրջանակների գիտակրթական եւ մշակութային գործունեությունը, օժանդակել ստեղծագործական գաղափարների կյանքի կոչմանը։ Կենտրոն հերոստանգերության դռները բաց են Արցախի մեր գործընկերների համար։ Արցախի հարուստ մշակութային եւ գիտական ժառանգությունը պահպանելու դրանք հանրահռչակելու ծրագրերը նոր շունչ են ստանում։ Դրա վկայություններից մեկն էլ «Մենք կանք» համերգային մեծ ծրագիրն էր Արցախյան երաժշտարվեստի եւ պարարվեստի խմբերի մասնակցությամբ։ Անցումային այս դժվար փուլն արժանապատիվ անցնելու իր արթև ու թիկունք լինելու գաղափարով են առաջնորդվում նախաձեռնողները։ Առաջին հերթին ես ուզում եմ ջերմորեն եւ սրտանց ողջունել Արցախի մեր բոլոր հայրենակիցներին պարոն Գագիկ Ծառուկյանի անունից։ Ասել, որ չափազանց պարտավորեցնող է մեզ համար այսօր լինել հիասքանչ այս նախաձեռնության կողքին, որովհետեւ ասել, որ Արցախը եղել է, կա ու կլինի այս հավատամքն ու այս պատգամը պարոն Ծառուկյանը ամեն օր փոխանցում է թե մեզ եւ թե հասարակության տարբեր շերտերին։ Բռնի տեղահանված մեր հայրենակիցների հոգսը թեթևացնելու սոցիալական լայնածավալ ծրագրերին Արցախ աշխարհի մշակութային արժեքների գիտակրթական ներուժի պահպանման ուղղված նախաձեռնություններին զուգահեռ այսպիսով տրվում է նաեւ մեդիա նախաձեռնությունների մեկնարկը։ Իզաբելլա Հովանիսյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։